սիրելիներս, բարի, լույս, ցերեկ, կեսօր, երեկո, չգիտեմ ու մոտ ինչ ժամա, չգիտեմ նաև որ ժամին և որ օրը այս վիդեոն կլինի արդեն ալիքում, ամեն դեպքում որոշեցի նկարել այսպես քիչ-քիչ, մենք խառնենք, շատ խառնենք, հիմա կասեք, այս մեր կարինեն, Սուրբ Ծնունդը այդպես նշեցին ու կորավ, բայց չեմ կորե, ուղղակի շատ խառնեմ, հիմա մի հատ շրջեմ, տեսեք ինչա կատարվում սենյակում ու պարս կլինի, թե ուրեմ կորել։ Ուրեմն տեսեք ինչ խառը ճամպրուկային տրամադրությունա մեր տանը տիրում, այստեղ արդեն Զոյկայի Ալենի շորերն, իմ ու ամուսնու շորերն, կեսը դեռ դասավորված չի այսպես, իսկ ամբողջ նվերները տարել եմ հյուրասենյակ, որպիսի դասավորենք, մի հատ բան էի ուզում ցույց տալ, տեսեք, Անգելինային ասել եմ շորերը դիր, տեսեք Անգելի դրած շորերը, սև, գնացել եմ ես եմ իր համար շորեր դրել, արդեն գունավոր, մի խոսքով ստեղ Անգելի Ելենի շորերի մի մասնա դեռ ամբողջը չենք դրել, հա դեռ ամբողջը չեմ դրել, նվերները ամբողջը տարանք հյուրասենյակ, գնել եմ այսօր ամբողջը խանութներում ենք եղել, թե մենակ, թե ամուսնուս հետ, գնել եմ նվերներ բոլորի համար, ինչպես հասկացաք, մի խոսքով մենք գնում ենք, մենք մեր տանը չենք նշելու ամանորը, մենք գնում ենք, բայց թե ուր, ում տուն, ոնց, որտեղ ենք նշելու նոր տարին և Սուրբ Ծնունդը, ուրեմն պետք է մնաք իմ ալիքում, որպիսի բաց չթողնեք այդ հետաքրքիր սիրուն պահերը, իսկ եթե ուղակի պատահական եք միացել իմ ալիքին հենց այս պահին ուղակի պատահական միացաք, ուրեմն պետք է բաժանորդագրվեք, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ոչ մի սիրուն հավես տեսանյութ, որովհետև մեզ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում առջևում, դե ինչ, հիմա գնում եմ Զոյկային քնացնեմ ու սկսենք նվերները փաթեթավորել։ Մի հատ տեսեք ինչա կատարվում ստեղ, այս են սաղ, նվերները փաթեթավորեցինք, իհարկե ոչ բոլորը, սենց տոպրակներով, երկու հատը չեմ արել, այս ենց, մի հատ տեսեք էլի, ինչա կատարվում։ Հիմա սիրուն մի հատ շարենք տոնածառից, ակամ մենք տուփ ունենք, շարենք մի անգամից տուփի մեջ արդեն։ Ուրեմն պատրաստում ենք գավառի համով հոտով ամբողջական գաթա, որոշել եմ 5 շերտով անել, այս էլ խորիզն ա, մեզ համոնա պետք խորիզ, ոչ մի բան, մեկ էլ վրան կսելու համար ու մի փոքր ալյուր, մանրամասն չեմ արել, որովհետև ես ամբողջական շատ սիրուն մանրամասն տեսանյութ ունեմ կտրվածքի տարբեր տեսակներով, վերջում կտեղադրեմ, բայց հիմա ընթացքում մի փոքր կկիսվեմ ձեր հետ, այսպես հերթով գրտնակում եմ, տեսեք ինչքան բարակ ա, խորիզը կարող եք նախապես բաժանել հավասարաչափ, բայց ես արդեն իմ աչկաչափով գիտեմ, այսպես հերթով շարում ենք, խմոր խորիզ, խմոր խորիզ, տեսեք էլ այլի, ահա տեսեք արդեն 3 շերտը արել եմ, հիմա մնում ա այս երկուսն էլ անենք ու վերջ, այս բարձրության այսպես սիրուն ստացանք, հիմա ձուն կսենք, պոպոկը շարենք ու տեղափոխենք ջեռով, իսկ ահա այստեղ պատրաստել եմ արդեն անուշեղեններով լի այսպես ասած զամբյուղը, տնական թխած կաթա, կոնֆետներ, իմ պատրաստած հավի և տավարի բաստուրման, քաղցր սուջուխը, մի խոսքով հայկական սուրճ, հայկական կոնֆետներ, նվերներ և այլն։ Վերջ, սիրելիներս, մենք գնում ենք, ամեն բան պատրաստ է, ճամպրուկներն հավաքած է, երեխաները պատրաստ են, մենք գնում ենք, իսկ թե ուր ենք գնում, ինչքան ենք մնալու, ոնց, այդ մասին անպայման դուք կտեղեկանաք մեր հետագա վիդեոների մեջ, այնպես որ մնացեք մեզ հետ։ Հապան գնացել արլի։
այնքան լավ պոեզա, այնքան հարմար է ահանգիս։ Հալումս կնելա, հետևում է տեսի բանը, դե կոչվում է Ֆամիլիա Զոնը, ընտանեկանը, որտեղ է ցուցարանները, այնտեղ երեխեքն են, այս կողմում մենք ենք։ Շատ հանգիստ է, հենա ես երևում եմ, ձեր թատիկով արա։ Հալո։ Ամուսինս գնացերա սուրճ ու ջուր բերի։ Այդպես, ահ, տղես խառցնում է։ Վատ այն է, որ պետք է մասկաներով նստենք, մենակ վատ է դա։ Ինչ ես անում։ Էլեֆերա։ Ինչ ես անում։ Մի արա կեղտոտա թող, Էլենայի։ Մամայի կոֆենա։ Հոգնած ես։ Հա, բախի չես քնում։ Ինչ ենը։ Կանգարի անում, որ քնես շուտ կհասնեն, գիտես։ Էս ձերք չտաս էդ, լավ։ Չէ, կամ դու ես քնում։ Փարսիկի մոտ ես քնում։ Հա։ Զաթու չգնացել։ Ֆազբուրգ են քնում։ Նայն։ Բաուր։ Գալայի տուն։ Գալայի տուն։ Լավ է գալ։ Ալ։ Կհասնենք էսա, մասկե դիչոցրու լույսըս։ Մոլես մի ժամից կհասնենք, մի քիչ քիչ մի ժամից։ Կինոյա ալ։ Ալ կինոյա։ Նայ մուլտի։ Մուլտիկո։ Նոսկիները դ կեղտոտեցի։ Հետո։ Հիմա բանը, ոնց ես սկսում են հարցանքի երկը։ Երկը սիրտը դիկապրես։ Սիրտը սկտոր է։ Ոչ մեկ չկա, ընդեղ այն վերջն են մի երկու հոգի։ Իմ գեղեցկուհին ես։ Աղջիկս։ Իմ տանկագուհին ես։ Աղջիկս։ Ոխ ջուրա վրեն, քանի շիշ ջուր խմեցիր։ Շատ։ Շատ, չէ։ Իսկ հավո պիցա էր մի որը տանկ։ Կողոմ ջիվիլ է։ Տանես թափես։ Հա։ Իսկ ակ թափենք իրար էլ։ Ես եմ ուզում են ակով թափեմ։ Ահա եւ վերջ սիրելիներս, մենք արդեն հասանք 3.5 ժամվա ճանապարհորդությունից հետո արդեն հասանք, երևի լսում եք աղմուկը, մեզ սպասում են արդեն, երեխեքը ներս են գնացել, ես մնացի, որ կիսվեմ ձեզ հետ, դե ինչ, այս կարճոլովակը դիտեք, իսկ հաջորդիվ մեզ սպասվում են շատ սիրուն, պոզիտիվ, հետաքրքիր վլոգներ։